Կարծում եմ, որ մեր բոլոր գործընկերները միջազգային պետք է արձանագրեն մի բան, որ այնպիսի հարաբերություններ, ինչպիսին իրենք սովոր են տեսնել, այդպիսի հարաբերություններ Հայաստանի հետ չեն լինել։ Ես մարտունիում եմ ասել, այնպիսի տպավորություն է, որ այսպես իներցիայով շատ շատերը ուզում են փորձեն անում կամ պիտի փորձեն մեզ վերաբերվել որպես փոքր երկիր, փոքր ժողովուրդ։ Ես պարզ ասում եմ, որ չի անցնում այնպես, որովհետև եթե հնարավոր է մենք փոքր ակտիվ ժողովուրդ ենք, ասում ենք փոքր ժողովուրդ չենք, մենք մեծ ժողովուրդ ենք, համոզված եղեք, որ մեր ժողովուրդը և մեր կառավարությունը ի վիճակի է պահպանել և պաշտպանել մեր երկրի շահերը, և սրա հետ պետք է բոլորը հաշվի նստեն, և ես ձեզ խոստանում եմ, որ հաշվի կնստեն։